Իգին Խառատյան, այս ընթացքում մենք անցնում ենք պետական եւ հասարակական համակարգի նոր փուլ ենք մտնում, եւ այս ընթացքում արդեն նոր համանդրությամբ մենք ընտրեցինք ազգային ժողովը ընտրեց նախագահ, կխնդրեի ընդհանուր առմամբ ձեր տեսակետը արտահայտել, եւ եթե հետեւել եք Արմեն Սարգսյանի ելույթին ազգային ժողովում հարց ու պատասխանին, ընդհանուր առմամբ մի քանի բաց կետեր կային, որից ամենաշատը, որի մասին խոսվեց, դա քաղաքացիության հետ կապված հարցն է, որտեղ հարց տվողներից մեծամասամբ ելքխմբակցության ներկայացուցիչները պնդում են, որ սահմանադրության կոպիտ խախտումով ենք մենք ընտրում նախագահ։ Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ, չկա այդ թուղթը հաստատող, այդ ամենը հաստատող թուղթը, կխնդրեի ձեր տեսակետը։ Ես կարծում եմ, այստեղ երկու կարևոր խնդիր, դուք ասիք, մենք մտնում ենք հասարակական նոր հարաբերությունների փուլ։ Ի՞նչ նոր հասարակական հարաբերությունների փուլ ենք մտնում։ Մենք ոչ մի նոր հասարակական հարաբերություն չենք փոխում, մեր հասարակական հարաբերությունը մեր ժողովրդավարական կոչվող երկիրն է, նույն շուկայական տնտեսությունն է, այստեղ որևէ փոփոխություն չկա։ Եվ կարծում եմ, որ մի քիչ շատ ուրճացվեց այդ խոսակցությունը, իբրև սկսվում է 4-րդ հանրապետություն, ինչից է սկսվում, ինչու է 4-րդ հանրապետություն, այսինքն այդ տրամաբանությամբ նախորդ սահմանադրությունն էլ պիտի նա պիտի լիներ 4-րդը, այս 5-րդը, ընդհանրապես թվային բաները հանրապետություն կյանքի, բայց իմ կարծիքով անառողջ խոսակցությունները գուցե նաև քաղաքականության կողմից դաշնետված մտքի խմորումներ, բայց սա թողնենք։ Արմեն Սարգսյանին ազգային ժողովում, այո, արդեն քվեարկության դնելու մի քանի իմ նկատառումներով սահմանադրության խախտում էր ազգային ժողովում, այո, քննարկման ժամանակ ավելի շեշտադրվեց քաղաքացիության խնդրի վրա, ընդ որում ոչ միայն որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի, այլ նաև որ նա բրիտանահպատակ է, եւ արդյոք մի երկրի նախագահը կարող է մի ուրիշ երկրի հպատակ լինել, որտեղ են ապացույցները, որ հպատակ չի, այսինքն սրանք երկուսն էլ ի վերջո լուրջ հարցեր են, բայց ես կարծում եմ, որ թիվ մեկը հենց սահմանադրության խախտումը նա էր, որ սահմանադրության տրամաբանությամբ պետք է լիներ այս վերջին նախագահի, այսպես ասենք, համար պետք է լիներ համաժողովրդական քվեարկություն, ոչ պատգամավորական, եւ հիմա չանդրադառնամ դրա մասնից, բազմիցս գրել եմ արդեն, որոնք են հիմնավորումները, բայց փաստորեն նա քվեարկվեց այս պահին սահմանափակ ժամկետով, դեռևս ուժի մեջ չմտած հոդվածով սահմանադրության, ցանկացած այս խնդիրների ոչ լիարժեք պատասխաններում, այո, մենք ունենք սահմանադրության խախտումով մի պաշտոն, մի պաշտոնյա, որը իր պաշտոնին է մտնում, և որի պաշտոն առաջին հերթին պահանջում է սահմանադրության երաշխավոր լինել։ Ունկասկած սա շատ տխուր միջադեպ է, և ցավալի է, որ ազգային ժողովի պատգամավորների մի զգալի մաս ուղղակի հարկ չհամարեց այդ խոսակցության մեջ մտնել, դա եղավ մի խմբակցության մասամբ, եղավ մի խմբակցության հարց և եղավ թեկնածուի պատասխաններ, մնացած պատգամավորները կարծեք ընդունել են այն խաղի կանոնները, որտեղ ՀՀԿ-ն ասում է այդպես պետք է լինի, մոտավորապես այդպես։ Տիկին Խառատյան, նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ նախագահ մեկ թեկնածուով նախագահական ընտրություններ էին, սրա մասին ինչ կնշեք։ Դրա մասին էլ ամեն ինչ տրամաբանական է, քանի որ ընդհանրապես և սահմանադրորեն նույնիսկ, և մեր ամբողջ գործողությունների և կյանքի ընթացքում ենք ավելի ու ավելի մոտենում ենք բռնատիրության հարաբերություններին, առայժմ դեռ մեծ հաշվով ավտորիտար, բայց շատ մոտենում ենք բռնապետության, և նույնիսկ անձի հետ է կապում երկրի ամբողջ ճակատագիրը, տվյալ դեպքում հիմա եթե լուրջը հանրապետական կուսակցությունը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ինքը պնդում է մի թեկնածուի վրա վարչապետության, չգիտեմ ով կլինի թեկնածուն, բայց կարծեք էլի միանշանակ գնում է, որ միայն մի հոգի Հայաստանի փրկիչը, և եթե նույնիսկ այս դեպքում ելքը զուգահեռ թեկնածու դնի, ինչպես խոսում են, ապա դա ընդհանրապես լինելու է իմ կարծիքով
ֆասադը ճակատը ապահովելու, որ այնուամենայնիվ մեկ մարդ չի։ Իսկ Արմեն Սարգսյանինը, որը ըստ էության կարող ենք նշանակում անվանել, որտեղ ներկուսակցական համաձայնությունը արդեն կար, պարզ է, որ ազգային ժողովի քվեարկությունը որևէ նույնը պետք է լիներ, ուրեմն Արմեն Սարգսյանի նշանակումը հենց այդ նույն տրամաբանությամբ է, մեր առաջիկա պաշտոնյա առաջին դեմքերը պետք է լինեն միակը, անկրկնելին և զուգահեռներ չունենան։ Ես շատ վստահ եմ, որ այստեղ որևէ խնդիր չկար քվեարկության արդյունքների հետ կապված, եթե երկու և եթե նիսկ երեք թեկնածու լիներ, մեկ է քվեարկության արդյունքները նույնն էին լինելու, բայց այո, տխուրա, որ սա նույնպես մի տեսակ ցուցադրականության երևույթ ունի, այս շատ նման է ընդհանրապես մեր խորհրդային նախկին և պատգամավորական և իշխանության բարձրագույն անձանց այսպես կոչված ընտրություններին, երբ մի թերթիկ էր և դա գցում էր, նույնիսկ կարևոր չէր է թերթիկի վրա նշան կդնի, իր չէր դնի, գլխավորը ներկայանալ, նույնիսկ կարծում եմ ներկայանալն էլ չէր կարևոր, այլ քո փոխարեն ներկայություն կդնեին։ Եվ 99% ներկայություն կլներ, 99% ընտրության արդյունք կլիներ։ Մենք կարծեք մեր վարքով մոտենում ենք հենց բռնապետության ռեժիմին, երբ որ ամեն ինչ շատն է խոսում ժողովրդավարության մասին, ամենանրազագույնն է ժողովրդավարությունը, թե ներքին հասարակական հարաբերություններում և թե գործընթացներում, որով ժողովրդավարությունը իբրև ժողովրդի կամքի արտահայտություն է։